Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Կարեն Թրչունյանը 2021 թվականի մարտին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացել։ Պաշտոնը ստանձնելու զիրկույքի եւ եկամուտների հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի նա անշարժ գույք ունի, որպես շարժական գույք փոխնախարարը հայտարարագրել է 2014 թվականի արտադրության Mercedes-Benz ավտոմեքենա։ Թրչունյանը որպես եկամուտ հայտարարագրել է 1.376.460 դրամ աշխատավարձ Երևանի պետական համալսարանից եւ 484.720 դրամ աշխատավարձ Հայաստանի գիտության եւ տեխնոլոգիաների հիմնադրամից։ Փոխնախարարը նաեւ 10.000 դոլար ավանդ ունի կրում։ Պաշտոնը ստանձնելիս նրա բանկային հաշիվներին եղել են 3.393.609 դրամ, 3.200 դոլար եւ 3.550 եվրո։ Իսկ անխիկ միջոցները կազմել են 4.700.000 դրամ, 7.200 եվրո եւ 4.500 դոլար։